Ողջույն սիրելի ռադիո լսողներ։ Psi Life Radio-ի եթերում ձեզ ենք ներկայացնում հոգեբան հոգեվերլուծող, հոգեբանական գիտությունների տեխնացու դոցենտ Վլադիմիր Միքայելյանի հեղինակային հաղորդաշարը։ Մենք կլսենք հասարակության ձևավորման և զարգացման խնդիրների և դրանց հետևանքների մասին։ Այդ ինստիտուտը, որի մասին ես ասում եմ, պատասխանատվության ինստիտուտը, որ կդա, պետք է լինի հասարակության կրթության կարևոր մաս։ Այսինքն, անհրաժեշտ է կազմակերպել հասարակության հետ կոնկրետ աշխատանքներ, ուսուցողական, ուսումնական, պետք է լինեն դա գործնական և տեսական կոնկրետ աշխատանքներ, որոնք վերաբերվեն հասարակության բոլոր շերտերին և որոնք նպատակ կունենան սոցիալապես առողջացնել հասարակությունը։ Եվ եթե նման ծրագիր իրականացվի, իհարկե դա կլինի շատ կնպաստի մեր բոլորիս, մեր հասարակության առողջացման համար։ Չկա ամբողջապես լիարժեք առողջ հասարակություն, իրականում պետք է դա մենք ընդունենք։ Կան սոցիալապես շատ առողջ հասարակություններ, կան միջին, կան հասարակություններ, որտեղ սոցիալապես իհարկե կարիք ունի դեռ առողջացման։ Ցանկացած լավագույն եվրոպական հասարակություն ևս ունի որոշակի սոցիալական վտանգներ։ Պետք չի այդպես նայել, գիտեք, իրենց մոտ ամեն բան լավ է, մեզ մոտ ամեն բան վատ է, դա սխալ է։ Բայց եթե մեզ մոտ, եթե նույնիսկ ընդունենք, որ մեզ մոտ շատ բան վատ է, դա նշանակում է, որ այն ավելի շատ պոտենցիալ մենք ունենք հնարավորություն այդ շատ վատը դարձնել շատ լավ։ Այդ էներգիան կա, դա պետք է ուղղակի ճիշտ ուղղել հասարակության վրա, իսկ հասարակության սոցիալական առողջությունը դա կրթվածության խնդիր է։ Խոսքը չի գնում դիպլոմների մասին, խոսքը չի գնում այն մասին, որ հասարակությունը պետք է անպայման բոլորը պետք է ունենան մագիստրոսական կոչումներ, դա ընդհանրապես չի վերաբերվում հարցին, որովհետև շատ մարդիկ կան, որոնք չեն ավարտել ոչ մի բուխ, բայց իրենք ներքուստ կրթված են։ Եվ կան բազմաթիվ մարդիկ, որոնք ունեն տարբեր գիտական աստիճաններ, որոնք կիրթ չեն։ Կրթվածություն ասելով խոսքը գնում է սոցիալական կրթվածության մասին, երբ որ մարդը սոցիալապես առողջ է, սոցիալապես կիրթ է, երբ որ մարդը ոչ թե ոչ միայն բառացի չի վիրավորի ու դիմացինին, այլ մտքով էլ չի անցնում վիրավորել դիմացինին, այդա է սոցիալական կիրթ հանձնարարությունը։ Եթե նա ունի բազմաթիվ գիտական կոչումներ և նա ներքուստ ատում է մարդկանց, ում է պետք այս հանձնարարությունը, չէ որ նա իր շուրջ կողմը այ ցանում է իր ատելությունը, անկախ այն բանից թե նա ով է։ Կիրթ լինել չի նշանակում ունենալ կոչումներ, դա հոգեկան արժեք է, և դա է հիմնական խնդիրը։ Իհարկե կրթությունը շատ մեծ դեր է խաղում հասարակության զարգացման համար։ Իհարկե առանց կրթության հասարակությունը ուղղակի կմահանա, բայց եկի կրթությունը չվերացնենք ուղղակի ինչ-որ գրքերի անգիրանելու յուրացման պրոցես, եկեք դա դարձնենք սոցիալական կրթություն, եկեք դա այնպես անենք, որ կրթության միջոցով մարդու բնական դրական իծնե տրված կողմերը զարգանան, ոչ թե ուղղակի նրանց փորձենք սովորեցնել ինչ-որ մասնագիտական բաները, որ նրանք անգիր կանան և վաղադրանք երբեք չեն օգտագործել։ Շատ բազմաթիվ իմաստուն մարդիկ կան, որոնք ոչ մի կրթություն չեն ստացել, և կան շատ շատ մարդիկ, որոնք ունեն բարձր կոչումներ, որոնք կիրթ չեն, և այդ դարաբաժանում է մենք պետք է հասկանանք, որ դա կա, չի կարելի այդպես վերաբերվել, մակերեսային չի կարելի վերաբերվել դրան։ Եվ ընտանիքից մենք գնացինք դեպի դպրոց և դեպի հասուն կյանք, և ընտանիք էլ ինչ է ազդում վացի ընտանիքի սոցիալական ինստիտուտներից, ինչ է ձևավորում մեր հասարակությունը։ Դու բնական է ձևավորում են ԶԼՄ-ները, բնական է ձևավորում են այդ լրատվական միջոցները, այսքանի որ խոսքը գնում է պատասխանատվության մասին, տեսեք դա ամեն տեղ կա, և ամեն մի այդպիսի կառույց այդ պատասխանատվությունը ունի, ուղղակի կարծես թե չի ուզում ընդունել դա։ Եթե մենք սկսենք նույնիսկ դատարկ բաներից, որը ես անվանում եմ գովազդներ օրինակ, և ես եթե ես հարց տամ, արդյոք ազդում են գովազդներ հասարակության զարգացման վրա, դե իհարկե ազդում են, և ազդում են բավականին հզոր։ Օրինակ մենք անտատ գովազդ ենք լսում, և այդ գովազդը ինձ մեկ-մեկ սկսում է արդեն ջղայնացնել։ Ինչի է ջղայնացնում այդ գովազդը, ես չգիտեմ, գովազդի հնարողը ով է եղել, նա ինչ մտավոր կարողություններ է ունեցել, դա չգիտեմ, բայց գովազդը հետևյալն է։
շատ ֆանտա քիչ լրջություն։ Ես ուզում եմ հասկանալ, ֆանտան կփրկի մեր հասարակությունը, թե լրջությունը կփրկի մեր հասարակությունը։ Եթե ամբողջ խնդիրը ֆանտայի մեջ է, եկեք արտադրենք օրը 3 միլիոն շիշ ֆանտա եւ մեր հասարակությունը կդառնա երջանիկ սոցիալապես առողջ հասարակություն։ Այդ գովազդը ինչի վրա է ուղված։ Իհարկե դա ազդում է երեխաների վրա։ Եթե ֆանտան կամ մի քուրիշ ըմպելիք իշխանով ազդեր հասարակության վրա, դա հասկանալի։ Բայց ինչի նշանակում քիչ լրջություն։ Ինչպես կարելի է պահանջել քիչ լրջություն, ինչպես կարելի է գովազդել քիչ լրջություն։ Քայքայիչ գովազդները ինչի՞ մեր հասարակությունը այնքան լուրջ է, որ մեզ դա այնքան շատ որ պետք է ֆանտայով այդ լրջությունը բացվի, այդպես որ լրջությունը մեզ ինչի խանգարում է լրջությունը, մեզ պակասում է լրջությունը։ Եվ բոլոր հարցերի մեջ, սկսած փոքրից մինչև վերջ։ Իհարկե գոյություն ունեն գովազդի հոգեբանական օրինաչափությունները, մեխանիզմները, որոնց մասին հիմնական զանգվածները պատկերացում չունեն, հոգեբանները դա գիտեն, ինչպես է ազդում գովազդը, ինչ մեխանիզմներով է ազդում, ինչն է առաջ քաշում, ինչպես է դարվում։ Խնդիրը դա չի, խնդիրն այն է, որ գովազդները ազդում են մարդու զարգացման վրա։ Եվ այստեղ էլ պետք է լինի պատասխանատվություն, թե ինչ է կարոզվում հեռուստատեսությունից։ Հեռուստաէկրանից ցանկացած ինֆորմացիա, որ սկսում է մարդը լսել, նա իրենից անկախ այդ ինֆորմացիայի նկատմամբ ունի վստահություն, որովհետև դա հեռուստատեսությունից է, եւ այդ հանգամանքը շահարկվում է, շահագործվում է։ Հեռուստատեսությամբ իհարկե սխալ բան չեն ասի, բայց ով ասեց, որ չեն ասի։ Եվ դրան գովազդների մի կողմ, իհարկե գովազդների հիմնական միտումը դա ուղղակի գումար վաստակելու միտում է, ուղղակի արեստանալու միտում է, բայց չէ որ դա ազդում է նաև հասարակության վրա։ Վերցնենք այդ երևույթը, քանի որ մենք խոսում ենք լրատվական միջոցների մասին, որ այսօր կոչվում է սերիալներ։ Ես այստեղ տեսնում եմ լուրջ վտանգ մեր հասարակության համար։ Իհարկե ես, մենք գիտենք, որ մշակույթի գիտության գործիչները նամակ են հղել համապատասխանատյանների դրա հետ կապված, որպեսզի վերանայվի այդ սերիալների նկատմամբ որոշակի քաղաքականություն տարվի եւ այլն։ Դա ճիշտ է արված, իհարկե մի քիչ ուշացած, բայց ճիշտ է արված։ Բայց եթե մենք նայում ենք սերիալները եւ նայում ենք ինչ է կատարվում այնտեղ, եւ երեխան, որ նայում է դա, նա չի որ յուրացնում է դա, նա դա յուրացնում է առանց մտածելու, թե ինչ է յուրացնում, նա յուրացնում է խոսքը։ Իսկ սերիալներում ով է մեզանից տեսել, որ խոսեն գրագետ գրական լեզվով, սիրիաներում խոսում է ժարգոնով, այդ հայերին այդպես էլ յուրացնում է, ոչ միայն հայերին, ռուսական բաները վերցնենք, այնտեղ են սլենգով խոսում են, յուրացնում է երեխան որպես նորմալ լեզու, նա չի հասկանում, որ դա նորմալ չի, դպրոցման լեզվով է դասավանդում, իսկ հեռուստատեսությամբ ուրիշ լեզվով է խոսում, եւ նա չի գրի, որ լեզուն նրանց մեջ սա ճիշտ չի, նա, բայց չէ որ հեռուստատեսությամբ, ուրեմն դա կարելի է։ Հարցը այն է, որ դրա շնորհիվ երեխայի մոտ ձևավորվում է համոզմունք, որ կարելի է այդպես խոսել, քանի որ խոսում են հեռուստատեսությամբ ֆիլմի մեջ։ Նշանակում է դա արգելված չէ, նա սկսում է դա օգտագործել, որտեղ դա մոդայիկ է դառնում։ Իսկ եթե մարդը փոքր տարիքից երեխան սկսում է այդպես մտածել, ինչպես որ տեսնում է, այնպես վարվել, ինչպես որ տեսնում է, դա բնական է, որ հասարակությունն է, հասարակության մեջ էլ նա նույն կերպ կվարվի, եւ քանի որ դա զանգվածային լրատվական միջոցներին, բնական է, որ զանգվածներն են այդպես վարվում, եւ բնական է, որ այդպես ձևավորվում է այդ հասարակության մշակույթը։ Եվ էլի մենք վերադառնում ենք նույն խնդրին պատասխանատվությանը։ Պատասխանատվությունը պետք է զարգացվի։ Ցանկացած հասարակության մեջ պետք լինի պատասխանատվություն։ Ամեն մարդ պետք լինի պատասխանատու իր վարքի, իր կյանքի, իր խոսքի համար, իսկ ասեմ ավելին, իր դեմքի արտահայտության համար, ամեն մեկ։ Իսկ ինչ ենք անում մենք իրականում, փորձում ենք այդ պատասխանատվությունից փախչել։ Դրա համար էլ անհրաժեշտ է, այդպես կոչված, սիմվոլիկ լեզվով ասած, պատասխանատվության համալսարան, որը իսկապես կշտկի այդ վիճակը, եթե նա իրականացվի լիարժեք և բարի խիղճ կերպով։ Ես դրա մեջ համոզված եմ։ Այսօր այսքանը։ Հիշեցնում ենք, որ մեզ հետ էր հոգեբան հոգեվերլուծող, հոգեբանական գիտությունների թեկնածու, դոցենտ Վլադիմիր Միքայելյանը։ Հաղորդաշարի հաջորդ թողարկումը լսեք մեկ շաբաթից նույն ժամին։ Մինչ հանդիպում։